Ողջույն բոլորին, սա օր 21-ն է, որ ես փորձում եմ խոսել գրագետ, առանց օտար բառերի և առանց ը-երի։ Իրականում ես շատ հետաքրքիր մի գաղափար էի, ինձ շատ մի հետաքրքիր գաղափար էին առաջարկել, որ կարող եմ ասել փաստեր իմ մասին, որոնք որ դուք կփորձեք գուշակել, որն է ճիշտ և որը սխալ։ Ես հիմա կփորձեմ դրանք ասել, երեք փաստ, և դուք կգուշակեք, և արդեն հաջորդ վիդեոն հոլովակներում ես կփորձեմ մանրամասնել դրանք։ Առաջինը, ես գիտեմ, թե ինչպես վարժեցնել դելֆիններին։ Երկրորդը, ես ծառայել եմ ԱՄՆ-ի ջրային ուժերում։ Երրորդը, ես սովորել եմ քննչական գործ և կարող եմ բացահայտել ցանկացած սպանություն։ Դե ինչ, ես կուզենամ, որ դուք գրեք մեկնաբանություններում, թե ինչ եք կարծում, որոնք են ճիշտ և որոնք են սխալ։ Իսկ ես հետո հերթով հոլովակներով կանդրադառնամ այս կետերին։ Ես չգիտեմ ինչ եմ էսպես դանդաղ ու հատ-հատ խոսում, կամ գիտեմ, որ չասեմ, ժամանակ ունենամ մտածելու, բայց առօրյա կյանքում, հավատացեք, դա այդպես չի աշխատում։ Նախ ես շատ արագ եմ խոսում առհասարակ իմ կյանքում, երկրորդ շատ շատ եմ խոսում, և երրորդ հաստատ ինչ-որ դասի ժամանակ կամ առանց ը, կամ գործ անելիս ինձ պետք է գոնե արագ խոսել, ոչ թե այսպես 0.5-ով։ Ես լինեի, հաստատ 2x-ով կլսեի իմ հոլովակները։ Մի խոսքով, չեմ ուզում շատ երկարի վիդեոն, դուք գրեք փաստերի մասին ձեր կարծիքները, իսկ ես նրանց կանդրադառնամ հաջորդ հոլովակներում։ Առայժմ։